Grill Express GTM. Ավանդական խորովացիև ամերիկյան գրիլներ կարող եք պատվիրել նաև online. Ընտրեք հավի, ձկան կամ մսային ցանկացած գրիլներ եւ պատվիրեք։ Արդեն շատերի կողմից սիրված յուրօրինակ համով գրիլները ձեր ճաշկերույթը կդարձնեն անմոռաց։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Grill Express, դուք պատվիրեք, իսկ մենք սիրով կրակենք։ Սիրելի հերուսադիտողներից ամենասիրելի հերուսադիտողը։ Բարի առավոտ, սիրելի հերուսադիտողներ, այսօր հունիսի 30-ն է, ամռան առաջին ամսվա վերջին օրը, բայց առջևում դեռ երկու արևոտ ու պայծառ ամիսներ կան։ Պլանավորեք ձեր հանգիստը, կուտակեք լավ տպավորություններ, որպեսզի ավելի լավ աշխատեք։ Այո, որպեսզի ավելի լավ աշխատեք, ավելի լավ աշխատելու համար պետք է ավելի լավ հանգստանալ, դրա համար առաջարկում եմ ձեզ երկու ժամ չաշխատել, այլ այսպես հանգստանալ եւ մնալ մեզ հետ։ Որպեսզի սթրեսի չենթարկվեք։ Իդեպ սթրեսից ազատվելու համար մարդիկ տարբեր բաներ են անում։ Դիտում են հեռուստացույց, լսում են երաժշտություն, ուտում են, խմում են, զբաղվում են սպորտով, իսկ շատ երջանիկներ ճանաչում են։ Ամենակարևորը սթրեսից ազատվելու համար չնայել նորությունների թողարկումները, ոչ մի հեռուստաալիքով, այլ դիտեք նա մեր հաղորդումը, այո։ Իդեպ այն մարդկանց մոտ, ովքեր գոնե տարին 1 անգամ հանգստանում են, զանազան հիվանդություններ ձեռք բերելու հավանականությունը նվազում է 40%-ով։ Մենք շտապենք հանգստանալու, քանի չենք գժվել դեպիջա։ Շտապենք։ Իմաստն մարդիկ նոր օրը դիմավորում են ժպիտով, իսկ ուրախ մարդիկ երաժշտության հնչյունների ներքո։ Այո, միշտ առավոտյան, երբ որ զարթնում եք, միացեք բարձր երաժշտություն, բարեք, ուրախացեք, մի նայեք նա, որ կարող է ձեր ընտանիքի անդամները կարծեն, թե դուք խելագարվել եք։ Ոչինչ, իրենք էլ կամաց-կամաց կսովորեն եւ ձեր նմանք խելագարվեն։ Այո, այդ մեթոդն առավել լավ են յուրացրել ճապոնացիները, ովքեր անգամ ճանապարհներին են փորձում մեղեդայնություն հաղորդել։ Ճապոնիայի որոշ ճանապարհներ պատված են նոտաներով, մայրուղիների վրա տեղադրված հատուկ սարքավորումները տատանումներ են առաջացնում մեքենայի մեջ, որն էլ վարքյաններ անց վերածվում է երաժշտության։ Այո, ես թե դա արված է նա համար, նայե որ վարորդները ղեկին չքնեն, թե պետք է օրինակ դա ինձ չի վերաբերվում, որովհետև ես անգամ եթե բարձր երաժշտությունը միացած մեքենայի մեջ, ապա քունս կարող է տանել։ Միանգամից խորհուրդ եմ տալի բոլոր վարորդներին, ովքեր որ ղեկին ուզում են քնել, աչեք քաշում, 10 րոպե աչքիների խաթրը առնում եք եւ հետո էլի շاورակում եք ձեր ճամփորդը։ Գիտես քնողները այդ բան չեն մտածում, որ քնում են, բոլորին թվում է, չէ՞, ոչինչ չի, հա, որ թափ։ Ես արդեն զգացել եմ, այո, երբ որ ասենք զգում ես, որ արդեն դանդում ես, հա, պետք է միանգամից աչքաշել։ Երբեք պետք չի պայքարել, ղեկին պայքարել քունի հետ։ Այո, նաև պետք է բարձր երաժշտություն լսել, որպեսզի քունը չտանա։ Ես ասեմ, իմ մոտ չի, իմ ինձ վրա չի աչքի։ Ես մտա չեմ, լավ։ Երաժշտաթերապիան համարվում է ցավից, լարվածությունից ազատվելու ամենաարդյունավետ միջոցը։ Երաժշտությունը լավացնում է զգացմունքային հիշողությունը։ Դե, նայած երաժշտություն, խոսքը բարձր երաժշտության, լավ երաժշտության մասին է, հասկացաք։ Ալցհայմերի հիվանդությունն ու ծերունական զառամաղթը շրջանցում են երաժշտության սիրահարներին։ Երաժշտությունը բարձրացնում է տրամադրությունը, բարելավում ուշադրությունը, ընդունակությունները, ինչպես նաև Սերգե Դանելյանի սանրվածքը։ Իդեպ ամեն անգամ երաժշտություն գրելուց առաջ Բեթհովենը գլուխը մտցնում էր սառը ջրով լի թասի մեջ։ Այդ դրա համար էլ խեղճը խլացավ, պատկերացնում եք, եթե նորմալ ապրես, այո, չէր խլանալ։ Այս պահին ես առաջարկում եմ ոչ թե խլանալ, Սերգե, այլ վայելել գեղեցիկ երաժշտություն։ Դա կաշխատեն։ Բարձրից եւս մեկ անգամ սիրելիներս, ամառվա երկար սպասած ամիսները ուղղակի անտանելի են դառնում, որովհետեւ ջերմաստիճանը շարունակում է բարձանալ, բարձանալ եւ բարձանալ։ Գիտնականները ապացուցել են, որ նորմալ մարդը ընդամենը 1 ժամ կարող է դիմանալ 71 աստիճան ըստ ցելսիուսի։ Այո, իսկ 93 աստիճանի դեպքում հնարավոր է դիմանալ 30 րոպե, իսկ 104-ին ընդամենը 20 րոպե։ Այո, իսկ 104-ից վերև արդեն մեծ էփել եւ դառնալ կարմիր խեցգետին։ Միևնույնն է, մեզ մոտ աշխատում են ցանկացած ջերմաստիճանի դեպքում, չէ՞, ուզում եք 41 աստիճան լինի, միևնույնն է, ոչ աշխատանքային օր չի լինի։ Այո, չէ, բայց հիմա արդեն քանի որ բոլոր, ու ոչ բոլորը, բայց շատ հիմնատներում կան օթորակիչներ, դրա համար մարդիկ մի ձև, հա, օթփրկիչներ, մի ձև մարդիկ կարողանում են դիմանալ ամառվատապին։ Իսկ +26-ից հետո միջավայրի յուրաքանչյուրը ավելաստիճանի դեպքում նվազեցնում է աշխատունակությունը։ Կան մի քանի տարածված
սխալները ամառային տապի մասին, այժմ անդրադառնանք մի քանիսին, շատերի կարծիքով գերմարտիկ ավելի վատ են տանում շոկը, իրականում նրանց օրգանիզմն ավելի արագ է ստեղծում մարմնի համար հարմարավետ ջերմաստիճան։ Եվ զգացել եք, որ գերմարտիկ միանգամից ավելի շուտ են սկսում քրտնել, իսկ քրտնարդադրությունը ստեղծվում է այսպես կոչված թերմոսային էֆեկտ, եւ քո մարմնի ջերմաստիճանը մնում է նույնը։ Հաջորդ սխալ կարծիքը վերաբերվում է պաղպաղակին, որը շատերի կարծիքով զովացող հատկություն ունի։ Բայց ամենևին էլ այդպես չի, պաղպաղակ ուտելուց հետո ավելի շատ է ծարավում եւ ավելի անտանելի է դառնում շոկը։ Եվ հետաքրքիր է, որ գիտնականները վստահեցնում են, որ շոկը 5 անգամ ավելի վտանգավոր է օրգանիզմի համար, քան ցուրտը։ Ես ճիշտ ասած, առաջին անգամ լսեցի այդ դրա մասին, որովհետեւ ինձ թվում էր, թե ես ցուրտը ավելի դժվար եմ տանում, քան թե շոկը։ Իհարկե դժվար է ստանում, այդքան էլ էներգիա է ծախսում, այդքան էլեկտրոէներգիա ծախսում, հանգես վճարում, գազ է ծախսում, բնականաբար ընկճախտի մեջ ես ընկնում։ Ինչևէ, արդեն ճիշտ ժամանակն է անդրադառնալ եղանակի տեսությանը, եւ սիրով ողջունում ենք Զարային։ Բարի առավոտ, Զարա։ Բարի, Լուիս։ Ինչ եղանակ է սպասում այսօր մեզ։ Շատ լավ, մեզ կարիք չի լինի ինչ որ մի քանի ժամեր կամ րոպեներ դիմանալու, քանի որ մեր ջերմաստիճանը 30-ից 31 աստիճանից ավել չի լինում։ Իսկ տեղումներ լինելու են, Զարա։ Այո, երեկոյան ժամերին։ Լավ, ով ամառ է մեզ սպասում։ Լավ, լսենք օրվա եղանակը։ Հանրապետության տարածքում եղանակը կպայմանավորվի ներզանգվածային երևույթների ակտիվացմամբ։ Օրվա առաջին կեսին ամենուրեք սպասվում է առանց տեղումների եղանակ։ Երեկոյան ժամերին շրջանների զգալի մասում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ համուժ գնացում 15-ից 20 մետր վայրկյանում։ Առանձին վայրերում հավանական է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը այսօր էապես չի փոխվի։ Արցախում երեկոյան հնարավոր է կարճատև անձրև և ամպրոպ։ Ստեփանակերտում գիշերը գրանցվի 17, ցերեկը սպասվում է 28 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում նույնպես երեկոյան կա կարճատև անձրևի հավանականություն։ Մեղրիում գիշերը կգրանցվի 19, ցերեկը սպասվում է 31 աստիճան տաքություն։ Կապանում գիշերը 16, ցերեկը 28 աստիճան տաք, և Գորիսում գիշերը կգրանցվի 12, ցերեկը կլինի 28 աստիճան տաքություն։ Վայոցների մարզում Ջերմուկում գիշերը կգրանցվի 9, ցերեկը սպասվում է 21 աստիճան տաք, Եղեգնաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 16, իսկ ցերեկը կլինի 30 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում երեկոյան սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Մարտունիում գիշերը կլինի 10, ցերեկը կգրանցվի 21 աստիճան տաքություն, Գավառում գիշերը 7, ցերեկը 21, և Սևանում գիշերը կլինի 10, ցերեկը 21 աստիճան տաքություն։ Կոտայքի մարզում հատկապես բարձրադիր գոտիներում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամու ուժգնացմամբ։ Հրազդան քաղաքում գիշերը կլինի 7, ցերեկը սպասվում է 23 աստիճան տաքություն, Աբովյանում գիշերը կլինի 15, իսկ ցերեկը 29 աստիճան տաքություն։ Արևելյան դաշտում օրվա առաջին կեսին սպասվում է առանց տեղումների եղանակ, երեկոյան ժամերին կդիտվի անպամածության ավելացում, առանձին հատվածներում ամպրոպ և կարճատև անձրև։ Արևելյան մարզում գիշերը սպասվում է 17-ից 30, իսկ ցերեկը կլինի 31 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում գիշերը կգրանցվի 16, իսկ ցերեկը կգրանցվի 29 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում նույնպես երեկոյան կա կարճատև անձրևի հավանականություն, Աշտարակ քաղաքում գիշերը սպասվում է 17, ցերեկը կլինի 30 աստիճան տաքություն, Ապարանում գիշերը կգրանցվի 7, իսկ ցերեկը 22 աստիճան տաք։ Տավուշի մարզում երեկոյան կդիտվի անձրև և ամպրոպ, Իջևանում գիշերը սպասվում է 14, ցերեկը կլինի 29, Դիլիջանում գիշերը 11, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Լոռու մարզում կեսօրից հետո սպասվում է անձրև և ամպրոպ, քամու ուժգնացմամբ։ Վանաձոր քաղաքում գիշերը կգրանցվի 9, ցերեկը սպասվում է 26 աստիճան տաք, Դաշիրում գիշերը 7, ցերեկը 20 աստիճան տաքություն։ Շիրակի մարզում երեկոյան անձրևի հավանականությունը մեծ է, հատկապես բարձրադիր գոտիներում։ Գյումրիում գիշերը կլինի 10, ցերեկը սպասվում է 24 աստիճան տաքություն, Աշոտքում գիշերը կգրանցվի 5, ցերեկը 19 աստիճան տաք։ Իսկ այժմ անդրադառնամ մայրաքաղաքին։ Օրվա առաջին կեսին սպասվում է արևառատ և առանց տեղումների եղանակ, երեկոյան կդիտվի անպամածության ավելացում, ամպրոպ և քամու ուժգնացում։ Առանձին հատվածներում նաև հնարավոր է կարճատև անձրև, օդի հարաբերական խոնավությունը ցերեկը 50% է, քամին հարավարևմտյան 2-ից 5 մետր վայրկյանում, մթնոլորտային ճնշումը 667 մմ սնդիկի սյուն, օդի ջերմաստիճանը շենգավիթում և կենտրոնում գիշերը կլինի 16, ցերեկը 29 աստիճան տաքություն, Ավանում գիշերը 17, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Չնայած ամպրոպների, ցանկանում եմ ձեր հոգում արևը մի շողա։ Շնորհակալություն, Զարա, փոխադարձ քեզ նույն ենք մաղթում։ Անցնենք հետական լուրերին, Սերգեյ ջան։ Այո, անցնենք հետական լուրերին և խոսենք շատ ակտուալ թեմայից, ամուսնությունների մասին։ Բանն այն է, որ այդպիսի կարծիք կա, որ ամուսինը պետք է կնոջից ավելի մեծ լինի տարիքը,
տարիքով եւ որովհետեւ դա պայմանավորված է ամբողջ կայուն ֆինանսական վիճակով եւ անկակտելի, այսպես ասած, գերիշխող դերի մասին է խոսում ամբողջն։ Բայց այսօր կարծես մոդա է դարձել հակառակ պատկերը։ Այո։ Հոգեբանները դասական են կոչում տղամարդու փոքրիկ մեծ լինելը։ Նման հարաբերությունների հիմքում ընկած է այն գաղափարը, որ տղամարդը ցանկանում է ֆինանսապես ավելի կայանալ, հետո նոր ամուսնանալ։ Ամուսնությունները, որտեղ կնոջ եւ տղամարդու միջեւ տարիքային տարբերությունը 10 տարուց ավել է, սովորաբար ասեկոսների տեղիք է տալիս։ Տեղիք է տալիս, բայց եւ ավելի ամուր ընտանիքներ են լինում դրանք, որտեղ ամուսնը էլ զահլա չունի բաժանվելու միատել ամուսնանալու։ Չէ, պատճառը տղամարդու անվիճելի գերիշխող դերն է ընտանիքում, Սերգեյ ջան։ Իսկ Չինաստանում զույգերի տարիքի վերաբերյալ մշակել են բանաձևեր։ Տղամարդու տարիքը պետք է բաժանել 2-ի եւ ստացվածին արդյունքում գումարել 7-ը։ Այսինքն, եթե տղամարդը 30 տարեկան է, ապա հարսնացում պետք է լինի 22։ Եթե 40 տարեկան է, հարսնացում պետք է լինի 20 գումարել 7, այսինքն 27 տարեկան։ Զգացում եմ, որ չինացները շատ լավ մաթեմատիկա գիտեն, ես օրինակ մի անգամից խճճվեցի այդ թվերի մեջ եւ հասկացա, որ սերը տարիք չի հարսնում։ 50 տարեկան ես, 50-ը բաժանել 2-ի գումարել 7, Սերգեյ։ Ինչքան անում։ 25-ի գումարած 7, Սերգեյ, 32 տարեկան կարող ես ընտրել, դեռ ուշ չէ։ Լավ, իսկ անգլացիների նման մեծ տարբերությունը դեմ են, քանի որ վստահ են, թե 15 տարուց ավելի տարբերությունը հանգեցնում է ստրեսների եւ կրճատում է կյանքը։ Ստրեսը, այո, անկճախտի մեջ են ընկնում եւ չեն դիմանում։ Իսկ ավստրալացիները կարծում են, որ տարիքային իդեալական տարբերությունն ամուսինների միջև 5 տարին է, բայց կրկին տղամարդը պետք է մեծ լինի։ Ըստ նրանց հաշվարկների այդ դեպքում ավելի շատ երեխաներ են ծնվում։ Այո, ստերեոտիպ դա պայմանավորված անդրանով, որ կնոջ վերարտադրողական ֆունկցիա մի քիչ ավելի շատ է, շուտ է շարքից դուրս գալի, քան թե տղամարդուն է։ Միայն դե, բայց կանայք այսպես թե այնպես տղամարդուց ավելի շատ են ապրում։ Դա էլ է, ասենք, բալանսի բերում։ Մի քիչ որ շատ լաց է, կարծունքները շուտ թողեք, դուք երկար կապրեք։ Երևի հարցի չեն կարողանում ամեն սերիալի ժամանակ, ասենք, լացել, իսկ կանաց համար դա ռելաքսա, բա։ Այո, իսկ ֆին գիտնականները ապացուցել են, որ իրենց երկրում առողջ երեխաներ ծնվելու համար տղամարդիկ պետք է ամուսնանան իրենց 15 տարի փոքր կանանց հետ, իսկ ռուս հետազոտողները կողմնակից են հասակակիցների ամուսնությանը։ Իսկ մեզ մոտ, Սերգեյ, ինչ կարծիք ես։ Մեզ մոտ չգիտեմ ինչ կարծիք եմ, որ թույլ ջան, մեր մոտ նա երևի նույնն է։ Մեզ մոտ ոչ մի բանաձևը չեն գործում, Սերգեյ ջան։ Այո, մենք օ, սիրում ենք ամուսնանալ, վերջ։ Լավ, ինչևէ, վերջացնենք այս թեման եւ գնանք դեպի գովազդ։ Անդրադառնանք այսօրին ամենաակտուալ թեմային, աշխարհի առաջնության, ֆուտբոլին։ Աշխարհի առաջնության, այո, աշխարհի 2014 թվականի առաջնության մեկնարկում օտար երկրացի զբոսաշրջիկները Բրազիլիայում ծախսել են 267 միլիոն եվրո։ Ես կարծում եմ, կարող եք գալ ծախածորում եւ Սևանում հենց մի քիչ հանգստանաք եւ հենց այդքան կծախսեք, դրա համար արժե հասնել Բրազիլիա։ Գումարի աշխարհը 24%-ով գերազանցում է նախորդ Մունդիայի նույն ժամանակահատվածում ծախսած գումարին։ Աշխարհի առաջնության 1/8 եզրափակիչ փուլի Հոլանդիա Մեքսիկա 2-1 հանդիպման լավագույն ֆուտբոլիստ է ճանաչվել մեքսիկացի դարպասապահ Գիլերմո Օչոան։ Շնորհավորն եք Օչոան տանիքի անդամներին, բոլորի հարևանների շնորհավորություն։ Տեսանք ինչ լավ տղա եղա։ Փողոցային տղա էր իր համար վալվուզներ, բայց տեսեք մարդ դառա։ Ուր հասավ։ 28-ամյա դարպասապահը ամբողջ հանդիպման ընթացքում բազում անգամ փրկեց թիմին գոլերից։ Աշխարհի առաջնության 1/8 եզրափակիչ փուլում Կոստարիկայի եւ Հունաստանի ազգային հավաքականները մրցեցին 4-րդ եզրափակչի փուլի ուղեգրի վաստակելու համար եւ 1/4-ում հայտնվեց Կոստարիկան։ Կոստարիկայի հավաքականի անդամների ծնողներին եւս։ Հուսանք, որ այդպես կատակով մի անգամ իսկապես մեր ֆուտբոլիստերին կշնորհավորենք, հա։ Այո, մարդես մեկ էլ տեսա, ճիշտ է, հրաշներ չեն լինում իհարկե, դրա համար շատ ու շատ ոչ միայն այսպես մարդկային որակներ են պետք, այլ նաեւ պետական ստրուկտուրան պետք է փոխվի, այդ ամեն ինչը պետքա պետք է հավատալ, գուցե մի օր իրականանա։ Եվ Վարդու ջան, հավատով բան չի ստացվում, ես դա զգացել եմ, հավատալու այդ միասին շատ ու շատ ուրիշ գործոններ կան, որ պետք է գործեն։ Թերահավատ Սերգեյից անցնենք տեսանյութի եւ դիտենք այլ ռեկորդների մասին պատմող տեսանյութ։ Հավատում թե չէ։ Այս օրերին Բրազիլիայում ընթացող աշխարհի առաջնությանն ավելի շատ մարդ է հետևում, քան օլիմպիական խաղերին։ Հետաքրքիր փաստեր, մրցանակներ, ռեկորդներ, որոնք մինչև այսօր չեն գերազանցվել, ամեն ինչ աշխարհի առաջնության մասին։
1930 թվականից աշխարհի առաջնության պատմության մեկնարկից մինչ այսօր միայն 8 երկիր է դարձել ֆուտբոլի աշխարհի չեմպիոն։ Ամենաշատ հաղթանակները տարել է Բրազիլիան 6 անգամ, Իտալիան գրավել է գավաթը 4 անգամ, Գերմանիան 3, Ուրուգվայը եւ Արգենտինան չեմպիոն են դարձել 2 անգամ, իսկ մեկական անգամ առաջնությունը հաղթել են Անգլիան, Ֆրանսիան եւ Իսպանիան։ Ընդհանուր առմամբ 207 տարբեր հավաքականներ են մասնակցել աշխարհի առաջնությանը, սակայն միայն 24 երկիր է հայտնվել լավագույն քարյակում եւ միայն նրանց կեսը հասել մինչեւ եզրափակիչ։ Ամենաշատը եզրափակչում խաղացել են Գերմանիան եւ Բրազիլիան 7-ական անգամ։ Իտալիայի հավաքականը չեմպիոն է եղել ուղիղ 16 տարի, 1934-ից 1950 թվականները։ Սակայն դա ոչ միայն սպորտային հաջողությունների արդյունք էր, այլև պատերազմի։ 1942 եւ 1946 թվականներին առաջնությունը չի կայացել։ Աշխարհի առաջնության եզրափակչից հետո ամփոփվում է մրցաշարը եւ հանձնվում մի քանի անհատական եւ խմբային մրցանակներ։ Այժմ այդ մրցանակների քանակը 6-ն է. ոսկե խաղակոշի՝ լավագույն ռմբարկուի համար, ոսկե գնդակ՝ լավագույն խաղացողին, Լև Յաշինի անվան մրցանակ՝ լավագույն դարպասապահին, արդար խաղի մրցանակ՝ հավաքականին, ով լավագույնն է պահպանել արդար խաղի կանոնները, մրցանակ՝ տպավորիչ խաղի համար եւ լավագույն երիտասարդ խաղացող մրցանակ՝ մինչեւ 21 տարեկան լավագույն ֆուտբոլիստին։ Միակ մարդը, ով 3 անգամ որպես խաղացող դարձել է աշխարհի չեմպիոն, Պելեն է 1958, 1962 եւ 1970 թվականներին։ Աշխարհի առաջնությանը մասնակցած տարիքով ամենամեծ ֆուտբոլիստը եղել է կամերունցի Ռոժե Մելան։ 42 տարեկանում նա դեռ մասնակցում էր աշխարհի առաջնության խաղերին։ Աշխարհի առաջնության պատմության մեջ ամենամեծ հաշիվը գրանցվել է 1954 թվականին կայացած Հունգարիա-Կորեա եւ Հարավսլավիա-Զայիր հանդիպումներում։ Երկու խաղերն էլ ավարտվել են 9-0 հաշվով։ Ամենաշատ գոլը մեկ խաղում խփել է Օլեգ Սալենկոն 1994 թվականին, Ռուսաստան-Կամերուն 5 գոլ։ Ամենաարագ գոլի հեղինակը թուրք ֆուտբոլիստ Հական Շուքյուրն է։ 2002 թվականին նա գրավել է դարպասը խաղի 10-րդ վայրկյանին։ Բոլոր ժամանակների լավագույն ռմբարկուն Ռոնալդոն է՝ իր խփած 15 գնդակներով։ Լիլիթ Սարգսյան, Առավոտը Շանթին։ Ընդամենը մեկ րոպեով շեղվենք եւ հիշենք մեր գործընկերներին։ Այո, սիրով հիշեցնենք մեր հաղորդման հովանավորներին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ մեկնարկել են ամառային ակցիաները։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգանհամակարգերի համակարգչային ստուգում։ 4 դեսոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիշտվակրության հետազոտություն, այդ ամենը զեղչված գներով։ Դելտա Կլինիկ հեռախոսամարն է, մի րոպե չադմի խմի։ 500-560։ Առավոտը առույգ եւ էներգիայով լի սկսելու հիանալի բանաձևը առաջարկում մեր հաղորդման մյուս հովանավորը՝ Թամարա Ֆրուտն իր բնական հյութերով։ Թամարա, բնական հյութեր, վիտամիններով հարուստ, հագեցած բազմատեսակ համերով, առողջությունն ու թարմությունը մեկ տարում, այժմ նաև Դանելյանի ձեռքերում։ Դե ինչ անցնենք առաջ, Սերգեյ, պարզվում է, որ շոգ է խաշած բրոկոլին կանխարգելում է հոգերի բորբոքման խնդիրը։ Բրոկոլին դա նույն ծաղկակաղամն է, ուղղակի վրացական տարբերակը բրոկոլի։ Կանաչ գույնի արա, բրոկոլի կամ կանաչ գույնի արա։ Խմելիս ունելի բրոկոլի։ Բրոկոլի խմելիս ունելի։ Ինչևէ, առաջարկում եմ Սերգեյ Դանելյանին սահմանափակել եւ դիտել օրվա դեղատոմսին։ Բարի լույս, օրը սկսեք լավ տրամադրությամբ եւ կունենաք օրվա լավ ավարտից։ Մենք կփորձենք ձեզ օգնել օգտակար դեղատոմսերով։ Այսօր Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնի բժիշկ էնդոկրինոլոգ Աստղիկ Կարապետյանի հետ խոսելու ենք պատանեկան հիպոթալամիկ համախտանիշի մասին։ Բարի լույս, բարև ձեզ։ Նախ հասկանանք, թե հիպոթալամիկ համախտանիշը ինչ է այն նշանակում։ Հիպոթալամիկ համախտանիշը մի հիվանդություն է, որի հետևանքով ախտահարվում է միջանկյալ ուղեղը եւ հետեւաբար խանգարվում է հիպոթալամուս, հիպոֆիզ, էնդոկրին համակարգ դիսֆունկցիա է տեղի ունենում, այդ նորմալ փոխհարաբերությունը խանգարվում է։ Ինչպես է ախտահայտվում այս հիվանդությունը։ Ուրեմն հիվանդությունը արտահայտվում է հետեւյալ կերպ։ Նախ այս դեռահասները առանձնանում են իրենց արտահայտ
հասարակին տեսքով։ Հիմնականում նրանք իրենց հասարակակիցներից ավելի մեծ են երևում տարիքով, ավելի լավ զարգացած մկանային և ճարպային հյուսվածք ունեն, ավելի արտահայտված են, նույնիսկ ոսկրային տարիքը իրենց մոտ ավելի բարձր է 1-5 տարեկանով, ունեն մաշկի վրա ստրիաներ, որովայնի հատվածում, մեջքի հատվածում կարող է դիտվել կեղտոտ պարանոցի համախտանիշը, մուգ գույնի պարանոց են ունենում, քրտնոտ են լինում, ավելի դյուրագրգիր են լինում, զգայուն են լինում ավելի, կարող է լինել մազաթափության երևույթներ, ավելի մեկուսացած, դեպրեսիվ համախտանիշներ են գրանցվում այս երեխաների մոտ։ Նշենք, որ հիվանդությունը կարող է շատ թեթև ընթացքով ընթանալ և անհետանալ, սակայն այս ինքնուրույնաբար անհետանալ, այո, հնարավոր է որոշ դեպքերում, որ այն ինքնուրույն սեռական հասունացումը սկսվելուց հետո ինքնուրույն անհետանա, սակայն հիվանդությունը կարող է խորանալ և հետագայում վերաճել և շաքարային դիաբետի և հիպերտոնիկ հիվանդության։ Ինչն է պատճառ դառնում այս հիվանդության առաջացմանը։ Հիմնական պատճառները հիվանդության դա վիրուսային ինֆեկցիաներն են, քիթ ըմպանային բորբոքային պրոցեսները, քանի որ դեպի միջանկյալ ուղեղ շատ արագ կարողանում են այդ բարիերը հաղթահարում են վիրուսները և հաղթահարվում է միջանկյալ ուղեղը, բնականաբար նաև հիպոթալամուսը։ Ազդում են նաև տրավմաները գլխուղեղի, բնականաբար ճարպակալում ունեցողների մոտ է շատ արտահայտվում, ժառանգական նախահակվածություն ունեցողների մոտ է արտահայտվում։ Իսկ ինչի հետ է պայմանավորված այն, որ ոմանց մոտ կարող է անցնել ինքնուրույնաբար, իսկ ոմանց մոտ ընդհակառակը դառնալ ավելի լուրջ հիվանդությունների պատճառ։ Հիմնականում կյանքի ոչ բարենպաստ պայմաններում է հիվանդությունը զարգանում։ Այ օրինակ այսպիսի երեխաներին դպրոցական հենց հասակում պետք է առանձնացնել, պետք է լինել բժշկի հսկողության տակ, նույնիսկ ֆիզկուլտուրայի պարապմունքները, սպորտաձևեր կան, որ նրանց հակացուցված են, վիբրացիան չի կարելի, աղմուկը շատ չի կարելի, պետք է լինեն բարենպաստ հասարակական միջավայրում երեխաները, ստրեսներն են նպաստում և այդ վիրուսները իմունիտետից կախված, մեկի մոտ երկարատև քրոնիկական ընթացքը մնում է, մյուսի մոտ արագ սուր ընթացքը վերանում է։ Իսկ բուժմանիչ եղանակներ կան։ Բուժման եղանակները բնականաբար կան, տարբեր կոնսուլտացիաներ է կատարվում և նյարդաբանի, և հոգեբանի նույնիսկ, և էնդոկրինոլոգի, և քիթ կոկորդի մասնագետի, շատ բարենպաստ ընթացք ունի, պարզապես պետք է ուշադրություն դարձնել, որպեսզի հետագայում այն չարիքները, որոնք այժմ շատ արագ առաջ են գնում, դա դիաբետը և ճարպակալումը, որպեսզի խուսափել դրանից։ Պայմանների համար ինչ խորհուրդ կտաք ծնողները, ինչ անեն այս դեպքում, եթե երեխաների մոտ առկա է համախտանիշը։ Նրանց շատ ցուցված է մաքուր օդում զբոսնելը, ինչպես նշեցինք, բարենպաստ միջավայրում, պարզապես երեխան պետք է չմեկուսանա, ծնվի քիչ-քիչ, շուտ-շուտ, առողջ ապրելակերպը շատ ցուցված է և երեխա նաև, որպեսզի չհասնի հերթը հոգեբանին, ծնողները իրենք զբաղվեն իրենց երեխայով։ Երեխաները, նրանք նորմալ սոցիալական էակներ են, կարող իհարկե շարունակել, միայն ֆիզիկական և մտավոր գեր ծանրաբեռնվածություն չպետք է լինի և բնականաբար հանգիստ քունը շատ կարևոր է։ Շնորհակալություն, օգտակար խորհուրդների մի նոր չափաբաժին էլ ձեզ կփոխանցենք քիչ անց։ Մի փոքր խոսենք հայտիների մասին, Վարդունին շատ է ուզում պատմել Ուիթնի Հյուստոնից։ Այո, երգչուհի Ուիթնի Հյուստոնի մասին նկարահանվող կենսագրական ֆիլմում չեն ցուցադրվի նրա կյանքի մութ կողմերը։ Այո, ռեժիսորը համարել է, որ մութ կողմերի մասին խոսելն ավելի ուտ է, խոսեն ավելի այսպես իր պայծառ, լավ կարիերայի մասին և խոսեն նաև ամուսնու մասին, չէ՞։ Այն պատմելու, այո, նրա ամուսնու և Ուիթնի Հյուստոնի կյանքի և լավագույն պահերի մասին։ Ֆիլմի պրեմիերան տեղի կունենա մյուս տարի։ Մյուս տարի է տեղի ունենում, բայց այսօրվանից արդեն այսպես ասած ժողովրդական
ձեզ ասել, շուխուր են դրե, որպեսզի մենք սպասենք, թե այդ ֆիլմը եփապոստա։ Խոսենք մեկալ շուխուրի մասին, ռեփեր Էմինեմին արգելել են ելույթ ունենալ Լոնդոնի Հայդ Պարկում կանալիք փառատոնին։ Այո, պայմանագիրը չեղյալ է համարել եւ ասել է, որ Էմինեմի ելույթը այդ հայոյաբանություն, գրեհկաբանությունները եւ հայոյանքները կարող է վիրավորեն այդ այցելուներին։ Այնուհետեւ Էմինեմի պրոդյուսերները դիմել են քաղաքապետարանին եւ քաղաքապետարանը Լոնդոնի ասել է, որ մենք նման աննով արտիստ չենք ճանաչում եւ էլի ովին վստահում ենք այգու տնօրինությանը եւ Էմինեմը այդպես էլ այսպես ելույթ չի ունենա։ Ինչ պետք է անի խեղճտղեն, ես չեմ հասկանում, հա։ Անցնենք առաջ, վերջերս անցկացվել է ինչպիսին պետք է լինի իսկական տղամարդը թեմայով հարցում եւ կազմվել է տղամարդկանց կարեւոր հատկանիշների տասնյակը եւ այսպես։ Ռուսերը ասում են մուժիկ դոժմ բից մագուչ ի վանյուչ։ Յան Սերգեյ, հենց այդպեսի ելքակ ամոչ եւ այսպես իսկական տղամարդը պետք է լինի։ Բարի, խելացի, գրավիչ, մազոտ, ազնիվ, մեծ քթով, կամքի ուժով, փողոտ, գործարար, փորով, հումարի զգացումով, ինձ նման աշխատասեր, այո, էլի ինձ նման համարցակ, հայ եւ իհարկե տերորիստ, առնական Սերգեյ ջան, տղամարդը պետք է լինի առնական, հա ես առնական, առնական, քիչ մնում ուրիշ բան ասեի, որովհետեւ հենց դանից պիտի սկսեի, եթե տղամարդը չունի առնական, նա չի լինի տղամարդ, բացի այդ նրանց չեն խանգարի նաեւ խոհանոցի մի քիչ գլուխ հանելը, կան կանայք, որոնց սիրտը եւս կարելի է գravel համեղ պատրաստելով, այո, կան կանայք, որ ասել, վայ այսօր գլուխ սավում, այ ինչի հայց է սորացավում, վենց է սու տղամարդը չգիտես ինչ պիտի զվացեք սարկի, հա ինչ վատ բան են ասում, ով ես իմ չգիտեմ, բա հեշտ է ամենօր ձեզ համար, ահա բայց ի՞նչ անենք, մենք տղամարդու ձեռքից բան չի գալիս, մենք մեղք ունենք, տղամարդը ինչ գործ ունի խոհանոցին, որ միած է ձեռքից բան գա, տղամարդու արած ի՞նչ պիտի ռեն անայիկի ձեռը ընկնի, մեն ռագատի քարենդարում ուղարկում, ահա մեր եթերում այս պայն տղամարդու գործ էջն է, որի հյուրն է Վլադիմիր Բարխոյանը, տեսնենք ինչ կստացվի, բայց դա կդիտենք իհարկե կարճ հետ գովազդից հետո, լավ, լավ այս պայն դիտենք խոստացած տղամարդու գործ էջը, որի հյուրն է Վլադիմիր Բարխոյանը։ Դիտենք։ Դիտենք։ Բայց լույս մեզ շատ սիրելի հեռուստադիտողներ, կրկին տղամարդու գործ էջն է առավոտը շանթում ծրագրի շրջանակներում եւ այս պայն ես ողջունում եմ երգիչ Վլադիմիր Բարխոյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք Վլադիմիր։ Մի փոքր շփոթված, բայց լավ տրամադրությամբ։ Ինչու խոհանոցում լինում եք միայն հաց ուտելիս, թե՞ կա։ Հիմնականում այո։ Բայց ինչ-ինչ բաներ փորձում եմ արդեն պատրաստել, բայց վերջին պատրաստած բանը։ Կարտոֆիլ, հավիտ, ազդր եւ այդ ամբողջը դուխովկա ասվածում։ Դուխովկա ասվածում, գազաճախում։ Այո։ Ամեն դեպքում փորձ կա, բայց այնինչ ես քեզ հիմա կարող եմ առաջարկել, չեմ կարծում, որ դու դա կստանաս։ Ինձ որ այս ամենը ինձ համար ասա, որ սա տղամարդու գործ չի ամեն։ Սա տղամարդու գործ չէ։ Արդեն ասում ես։ Այո։ Բայց քեզ մի անգամից ասել եմ։ Ես ողքում եմ արդեն, չսկսած։ Դե սկսենք։ Բախ մամա ջան։ Կարթա խնդրում եմ։ Տորտ փխրուն տնակ։ Փխրուն սիրտ կոնե լիներ։ Լավ, խմոր, ձու 2 հատ, շաքարավազ 1 բաժակ, մեղր 2 ճաշի գդալ, օղի 2 ճաշի գդալ, սոդա 2 թեյի գդալ, կարագ 40 գրամ, ալյուր մոտ 2 բաժակ, մահացոյացված բալ, կոկոսի փոքր։ Մահացոյացված, բայց ոչինչ, եթե մահացոյացված։ Այո, մահացոյացված բալ։ Արդեն հուզմունքի ախտանիշեր են նկատվում, բայց ոչինչ։ Շարունակեմ, թե իհարկե շարունակեմ։ Կրեմ, եփած խտացրած կաթ 1 տուփ, սերուցք 600 մգ, թթվասեր 500 մլ, շաքարավազ 1 բաժակ։ Շատ հեշտ բաղադրիչն է, կա։ Շատ։ Ինչ պատրաստել։ Այ ձուն 2 հատ, այսինքն պետք է հարել դա, հա։ Գիտես, ես քեզ նշեցի, որ մենք քեզ տալիս ենք բաղադրիչները, բաղադրությունը եւ պատրաստման եղանակը։ Արդեն դու շարունակի։ Միրջան, տղամարդու գործ ասվածը քեզ համար իսկապես տանջատնում է, կան գործեր, որ պետք է անեն միայն տղամարդիկ եւ գործեր, որոնք պետք է անեն միայն կանեք։
Ինձ համար կոնկրետ ինչ-որ բաներ չկան, օրինակ եթե զույգ են եւ ես ինքս այդպեսին եմ համենայն դեպս։ Իսկ եթե կենտեն։ Եթե միասին են ապրում եւ ասենք իմ սիրելին ուղակի հոգնած է, ես մեծ սիրով կօգնեմ նրան, թե խոանոցում եւ թե տան առօրյա ինչ-որ հոգսերում։ Ինձ համար այդպեսի բան չկա, որ տղամարդը անպայման պետք է նստի։ Փոշեկուլ կանես մեծ սիրով։ Իհարկե, սիրով կանեմ եւ կօգնեմ, այնպես չի, որ տղամարդը անպայման պարտադիր պետք է նստի բազմոցին եւ սխտոր կճզմես։ Եվ գորա աղջիկը ջուր բեր։ Մեղը երկու ճաշի գտա, բայց այդ ամենու ուր եմ լցնում, ես ինձ գոնե հուշեք, խնդրեմ, ուր եմ լցնում այդ ամենը։ Բայց ես հենց սկզբից ասացի, ձեզ տալիս ենք բաղադրություն, պատրաստման եղանակ, բաղադրիչներ, էլ ինչ կերպ հուշեմ, կասեք։ Բայց սա ինչ էր, ես չհասկացա, ճիշտ ասեմ։ Էս մեղը։ Մեղը սա է, սա մեղը չէ։ Էէ, սա մեղը, լավ էլի։ Ես բան մեղը։ Սա ժամանակին մեղը էր, իսկ սա ինչ։ Ես քուճաշի գտան լողին։ Լավ, ինձ թվում է, որ ձուն պետք է լցնեմ այստեղ։ Քեզ շատ ճիշտ է թվում, ինձ թվում է, որ քեզ ճիշտ է թվում։ Քիչ չի, բայց երկու ձուն այստեղ։ Էն որ ասում է, քիչ լինի, շատ չլինի։ Վլադիմիր Լենինը հիմա այդ է, լավ։ Մեղը երկու ճաշի գտա։ Լավ, ինձ պետք չի։ Գտալ, ես ինքս կվերցնեմ, դու ուղակի հետևիր։ Վլադիմիր ջան, ես չեմ հուշում ընդհանրապես, բայց նման պարագան մարդեն հուշում է, չի հուշում։ Մեկ ճաշի գտալ, օգնեցին։ Մեղեր, ոո, հենց նոր կամած մեղեր ալա։ Այո։ Իսկ ուզում եմ անհամեստ հարցնեմ, ո՞վ է փորձել սա վերջում, ես ինքս, թե մենք երկուսը նկարանող խումբը։ Ես եւ ես եմ պարտավոր փորձել, եւ դու, իսկ հետո մեզ հետ եթե ինչ-որ բան չպատահի, նոր նկարահանող խումբը։ Եվ հասանք ամենահետաքրքիր մասին, օղը։ Օղը։ Ինքս լավ է, երկուսը լավ է, ես լավ իմաց է, երրորդը ցավ է։ Գույի։ Ես չեմ սիրում հոգ։ Լավ քաշած տնական օղուն եմ, կուզեի։ Ծտի, հա։ Հա։ Տինգ բանգ բոնգ, տինգ բանգ բաբոնգ, տինգ բանգ բոնգ, տինգ բաբինգ բոնգ, տինգ բանգ բոնգ, տինգ բանգ բաբոնգ։ Վլադիմիր, այո, իսկ ինչպես ես գրաբերվում, երբ ասենք նախագահը կին է կամ կինը աղի կին է։ Շատ եմ սիրում կին վարորդներ, պաշտում եմ ուղակի, երբ որ մենակ իրանց են տեսնում բայկի վրա, չեք պատկերացնի ինձ ծավի աստիճանը։ Շատ հետաքրքիր են իրանք նայվում է դեկին, շատ մանավանդ, երբ որ շպարվում են կարմիր լույսի տակ։ Կարակ 40 գրամ, սա 40 է արդեն։ Հենց 40-ն իհարկե, տեսքի տեսքը։ Իսկ ինչով եք սա չափել։ Այդտեղ 40 40 է, լավ։ Ալյուր, մոտ երկու բաժակ։ Բասեք, ալյուրը արդեն էստեղ է։ Այ, մի քիչ կամերա է դիպայի։ Վլադիմիրը մի անգամից ամբողջ ալյուրի մեջ լցրեց այն ամեն ինչ ունեի։ Եվ հա, ալյուր երկու բաժակ լցրած է, մի բան է լավ է այդ երկու բաժակի։ Դե շատ կլինի։ Շատ կլինի, ոչինչ, մարդ չանենք, ալյուրը հələ դեռ չես խառը։ Լավ շատ լինի։ Չասնելուց նորմալ չասնեմ ամեն ինչը։ Ասում եմ, ես քեզ տալիս եմ բաղադրություն։ Պատրաստման եղանակ։ Բայց ինչ էի թերթում ես պամպերը։ Որի մոտ ես ինչ ես ասում, հիմա դու նայի ինչ ես արել։ Ձուն հարել շաքարավազի հետ։ Չեն քարել։ Ավելացնել մեղրը, օղին, սոդան, կարկը, այդ ամեն ինչը ավելացրել ենք ալյուրին, որը երկու բաժակ չէ հաստատ։ Գնել եռացող ջրի գոլորշուրա, ինչ եռացող ջրի գոլորշի, մի անգամից միացնենք խառնել եւ խմորը մի քիչ բարձրանա, պա, իբր խմորնենք մի քիչ բարձրանա։ Ավելացնել մեկ բաժակ ալյուր եւ արագ խառնել, ինչ ալյուր, երբ որ ալյուրը համոզվում խառնել։ Հետո նորից ցույցեն խմորը։ Այնքան ալյուր ավելացնել, որ ստացվի հարթ խմոր, հարթ գթալը մենք կարմես, հա։ Առաջին կրեմի սերուցքը դեռ չենք ասել, լավ առաջին կրեմին, այդ կրեմը քեզ կօգնենք, բայց լավ հարել։ Ես հիմա կարող եմ լավ հարել այս ամբողջը։ Բայց խմորի մեջ մահացած բալ չեր մտնում, դու արդեն էտել ես ծեր մեջը։ Դրա համար ասում քեզ լիցքիջ, հիմա ի՞նչ ենք անում, այսինքն չի խառնենք դմջերոց։ Այն օղին ավսեր չէ։ Լավ եկեք, իսկ ասենք առաջ, հա, կոկոսի փաթիներն են անեն։ Լավ հարենք էս ամբողջը։ Ուի սումա մի բան կստացվի։ Մի բան կստացվի։
Բայց հարում են մեզ մոտ երկելով պարտադիր, ինչ-որ մի երկ պատրաստի։ Հերիք չի ես ծանր աշխատանքը տվել եք, մի հատ էլ… Գնաց։ Մի հատը լավ է, երկուսը բավ է, բայց լավ իմաց է, երորդը ծավ է, ճան։ Ձուն քիչ էր տեսակ։ Հո, ինչ արած ես քիչ ձուն արել։ Դե համասա չոր ա ստացվել, նորմալ պետք ա հարել։ Իսկ կարող ա ալյուրն էր շատ։ Ինձ թվում ա ալյուրը քիչ էր, ձուն էր շատ։ Ամենց գնում ա իրա հունով, մի խառնվ իրար, նորմալ ա։ Լավ, ինչ ավելացնեմ եստեղ, ավելացնենք, եստեղ ինչ էր։ Խտացրած կատ, հա։ Այո։ Ավելացրում, ես բան չունեմ ասելի, բացի ավելացրում։ Երկրորդ կրեմի համար թթվասերը հարել շաքարավազի հետ, դա արդեն արվել է, որը բաժանել… Երկրորդ կրեմի համար… Հետա նորից հունցել խմորը, այնքան ալյուր ավելացնել, որը ստացվի հարդ խմոր… Վլադիմիր, կյանքիդ երազանքը… Երբեք չհայտնվել խոհանոցում։ Սա այսպես ենք անում, հարգելի հեռուստադիտողներ… Նա անգամ թե չտում ես մեզ ամեմատ են… Ուղղակի այսպես ենք անում և սկսվում է իմպրովիզացիան։ Խնդրեմ։ Սա թթվասեր � Բայց այդպես է չհասկացած սա ինչ էր, երևի թե կատա, հա։ Ես կեզ ասմում լավ կաշած մեղերա։ Ամենա կարևոր ես ամենի մեջ, որ ճիշտ տարածել այս սպիտակ հելք, այսպես ճիշտ հավասարաչապ, այո, տարածել։ Նույնը պորտուգալերեն կարող ես ասել։ No. No? Պերջոնո, կեստո կետը, պերջոնո, կեստո կետը։ Բերկե, բերկե։ Պեսկե, սեսկերը։ Եվ ավելացնում ենք շաքարավազ մի փոքր, այսպես, նին շապ հավասարը չապ, այսպես։ Ամբողջություն ենք մենք ստացել, պստրեն և խմորը, և առաջին կրեմը, և երկրորդ կրեմը, մենք Վլադիմիր Բարխանի շնորհիվ ստացանք մեկ տարային մեջ, այսինքն նա կարողացավ երեքը մեկ ումանել։ Ջեռոցը միացնում ենք, անպայման դնում ենք մոտավորապես 200 աստիճանի վրա։ Արենց նույնը հետ դնենք։ Հետ դնենք։ Ու ի՞նչ հոտ են մաստը… Արի կամած, այս ինձ բույս… Այս… Ավելորդ ալյուրը, որ մեզ պետք չեք ավիրականում… Սա քո բաղադրատոմսում է չանք… Այսպես է պետք է լինի, այո… Ավելորդ ալյուրը հերաստում ենք, այդպես է գրված էր, իդեպ ասեն։ Ես այդ գրվածը վերջում բացել եմ, բայց որ քեզ ինքրովիտեր։ Շատ նուրպ հերաստում ենք ավելորդ։ Շատ նուրպ եք անում, ես ուղղակի էսթետիկ աչիք եմ ստանում նայելով։ Ձեզ տապակի մեջ չէի տեսել հուսելուց, յուղի էր։ Եվ այս փխրում տնակը… Այս փխրում տնակը… Որի մեջ կա ինչ ասես, կրեմի բաղադրություն, նորի, տորթի, միքի ճալուր, միքի ձետ, օղի, ու մտքով ինչ ասել այլ չերում մեջ։ Մանքուց երազել էին։ Եվ տեղադրիր այս տապակը։
հանիր վերջապես։ Այո։ Ես ուզում եմ նախապես ասեմ, ինչ էլ որ դուք տեսնեք, չկրկնեք այս ամենը։ Դեվիդ Կոպերֆիլդի փոխարեն այսօր մեզ մոտ Վլադիմիր Բարխոյանն է։ Խիստ մի դատեք ամեն դեպքում։ Ես նոր տարվա հավի բուդա։ Ես փխրում տնեք չի։ Վլադի։ Փակի, փակի։ Չի թխվը։ Թխկվել է երբ։ Ներսը փափուկ է։ Փափուկ է, բայց վատ է։ Ես վրայից է թխված։ Բայց շատ վատ է։ Որովհետև սա վատյուր է։ Բայց մենք ունենք եւս մեկ չավարտված գործ։ Որ ասում եք ձեթը մի խնայեք, չեմ հասկանում, այդ ձեթը մի խնայեք, որ այսպես չկպնես։ Պատի է։ Սա այներիչ պետք է ստանաս Վլադիմիրը, փխրուն տնակ, նկարի մեջ է շատ։ Նման է։ Շատ ջերմ ու մինչ ասկ։ Ես քեզ բալով տամ, հա երեի, որ համեղ լինի ավելի։ Բալով։ Դե ինքը պետքա փորձի ոչ։ Ես։ Իհարկե։ Տակա։ Հայրիկիս պայծառ արեգա, թե համով չի։ Հասա ես փորձեմ կասեմ։ Կոտրվեց է տամը։ Գլյաստ է, շո։ Ես սիրում եի այս հաղորդումը ամեն դեպքում։ Զգուշկեր գիլասը հանդիպում ճանապարհին։ Համոր ջին։ Պոտոտոք։ Շավատակ հերոստատոն էր։ Կարծես արված ալուր ուտես, այն որ տանը անգամ աղջես ունեցել, որ հետը խառնես, որ հաց ստացվի։ Հա, մի քիչ շատ արված քիչ են կարել։ Քո վերջին խոսքը մեր հերոստատողին այս ամենի վերաբերյալ։ Տղամարդու գործ։ Ամբողջ ամենայն անկեղծությամբ։ Այո։ Իրականում շատ համեղ էր, մի հավատացեք ոչ մի խոսքին։ Այդպես ասած սցենարով պետքա միշտ վատը ասի, փնովի։ Իսկ մեր կանանց եւ տղամարդկանց ինչ կցանկանաս։ Հա։ Մեր կանանց եւ տղամարդկանց ինչ կցանկանաս։ Սիրեք միմյանս։ Սիրով լի եղեք, հարգեք, զիջող եղեք եւ ձեր կյանքը եւ առօրյան միշտ սիրով լցրեք։ Դե ինչ, Վլադիմիր Բարխոյանը միացավ այն տղամարդկանց շարքին, ովքեր չեն կարողանում խոհանոցից գլուխ հանել։ Ես եւս մեկ անգամ ապացուցեցի, որ սա տղամարդու կոչ չէ։ Հաջողություն։ Շատ համով եք։ Դե քեզ, խմորներ շատ։ Խմորներ, դե քեզ, դուք եք, ո՞նց համով չէ։ Այս մասը լփորցի։ Կյանքում չեմ ուտի, կյանքում, Ալանի, Անոնի։ Վարդուր Արիսյանը նոր կանգնեց ոդկիս, խփեց ու ասաց. «Գովազ դանցել ենք, շուտ արա գովազ ջան, համար մտնեն գովազ դուք շաունակենք»։ Հա, բայց ի՞նչ անենք։ Ոդը սաղում է, չէ՞։ Այ քեզ բան։ Grill Express GTM. Ավանդական խորոված եւ ամերիկյան գրիլներ կարող եք պատվիրել նաեւ օնլայն։ Ընտրեք հավի, ձկան կամ մսային ցանկացած գրիլներ եւ պատվիրեք։ Արդեն շատերի կողմից սիրված յուրօրինակ համով գրիլները ձեր ճաշկերույթը կդարձնեն անմոռաց։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաեւ պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Grill Express. Դուք պատվիրեք, իսկ մենք սիրով կրակենք։ Բոլոր երկերը եւ երաժշտությունները ունեն ինչ-որ մի նախապատմություն, ունեն ինչ-որ մի այսպես կենսագրություն, հա, եւ այդ կենսագրության հետ մեզ կծանոթացնի այսօր Սոնան։ Այո, Սոնա Ռոբինյանը այս բան մելոդիկայի շրջանակներում։ Բարի առավոտ, Սոնա։ Բարի առավոտ։ Ինչ երգ ենք վայելելու այսօր։ Ռիկի Մարտին ենք լսելու այսօր։ Live La Vida Loca, այո, դիշ այսպես հենց այսպես է լեղա, հենց այդ շրջանակում է։ Լավ, լսենք Սոնային։
Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, այսօր լսելու ենք պուերտոռիկացի երգիչ Ռիկի Մարտինի առաջին հիթը, Living La Vida Loca-ն։ Մինչ այս երգը Ռիկի Մարտինն արդեն թողարկել էր մի քանի իսպանալեզու ալբոմներ։ Երգը թողարկվեց 1999 թվականին նույնանուն անգլալեզու ալբոմում։ Living La Vida Loca-ն 1999 թվականին զբաղեցրեց աշխարհի գրեթե բոլոր երաժշտական չարտերի առաջին հորիզոնականները։ Ամենամյա Grammy մրցանակաբաշխության այս երգը նոմինացվեց միանգամից մի քանի անվանակարգերում, ինչը օգնեց Ռիկի Մարտինին ավելի մեծ ճանաչում ձեռք բերել ԱՄՆ-ում եւ ամբողջ աշխարհում։ Living La Vida Loca-ն վաճառվեց 8 միլիոն օրինակով, դառնալով բոլոր ժամանակների ամենավաճառված սինգլը։ 2007 թվականին երգը հայտնվեց VH1 բոլոր ժամանակների 100 լավագույն երգերի 28-րդ հորիզոնականում։ Living La Vida Loca երգը դարձավ Ռիկի Մարտինի այցեքարտը։ Հենց այս երգը առիթ դարձավ, որ 1990-ականներից արդեն լատինաամերիկյան փոփ երաժշտությունը սկսեց լայն տարածում գտնել ողջ աշխարհում։ Living La Vida Loca երգը անգլալեզու շուկայի համար ճանապարհ հարթեց այնպիսի լատինաամերիկյան երգիչների համար, ինչպիսիք են Ջենիֆեր Լոպեսը, Էրիկե Իգլեսիասը, հետագայում նաև Շակիրան։ Երկը ոչ սովորական աղջիկա հետ, ոչ սովորական կյանքի մասին է։ Նա երբեք չի խմում ջուր, այլ ստիպում է քեզ պատվիրել ֆրանսիական շամպայն, բայց նրա հետ շփումից հետո դու երբեք չես կարող դառնալ այն, ինչ նախկինում էիր։ Նա ուղղակի քեզ խելքահան է անում։ Դե ի՞նչ, վայելենք։ Այսօր խոսենք մի փոքր թատրոնի մասին։ Այո, քանի որ մեր հյուրն է լինելուն Արեգ Դուրյանը, բայց մինչ այդ մի փոքր թատրոնի մասին։ Եվ այսպես, Միացյալ Նահանգների Վիրջինիա նահանգում գոյություն ունի շատ հետաքրքիր մի թատրոն, որի անունն է Barter Theater։ Այստեղ թատրոն մտնելու համար հանդիսատեսը 8 տոմսի փոխարեն կարող է վճարել բանջարեղենով կամ տարբեր բնամթերքներով։ Այո, ինձ թվում է, թե իմ ներկայացումը ընդդելներ ամբողջ կարտոֆիլով կգային հանդիսատեսը։ Լավ, ձմերուկով։ Finita la Comedia արտահայտությունն ասվել է դեռևս 5 հռոմում, այդ ժամանակ բոլոր ներկայացումներն ավարտվում են հենց այդ արտահայտությամբ։ Finita la Comedia, ոնց որ մեզ մոտ գրում է Վերջ։ Վրալախներ ասում ասել։ Մինչ այսօր Սիցիլիայում գործում է մի տիկնիկային թատրոն, որի ներկայացումներն ամիսներ են տևում։ Հնում հայտնի են այնպիսի ներկայացումներ, որոնք տևում են ուղիղ 1 տարի։ Այո, ՄՄՆ մարդիկ նայում են ներկայացումը, հետո գնում են իրենց գործով, երեքօրյան գալիս էին նայում էին շարունակությունը, այսինքն սերիալի տրամաբանության ներկայացումներ էին։ Վերջին 8 տարիների ընթացքում խաղարկվում էր նույն պիեսը, այսինքն գնալով։ Ասեմ, որ Հայաստանում էլ մի տարօրինակ տրադիցիական թատրոնի կար հերուստա թատրոն, այսպես ասած մի այսպես մի երևույթ, հա, եւ թատրոնը ցույց էին տալի հերուստացույցով, բավականին ջերմ հետարքի եւ լավ ներկա, ասում որ եւ ապամը չասում որ վարտնա խոսում եմ, բայց ո՞մ տարօրինակ է, որովհետեւ թատրոնը ընդհանրապես այսպես շփում է։ Իսկ ռադիոթատրոնը, Սերգեյ, կա նաեւ ռադիո, բայց ռադիոթատրոնը կա ամբողջ աշխարհում, իսկ հերուստացույցը չգիտեմ, ճիշտ ես միայն Հայաստանում եմ խորհրդային միության օրոք եմ տեսել, մի գուցե ուրիշ տեղ էլ կա, չգիտեմ, բայց ես ասենք ծառոթ եմ մենակ մեր հայ-ռուսա թատրոնին։ Ինչևէ, չենք էլ զարմանում։ Այժմ առաջարկում ենք պարզել, թե ինչ հաճախականությամբ են երևանցիները այցելում թատրոն եւ ժամանցի ինչ տարբերակներ են նախընտրում։ Դենք։ Բնության գրկում անցկացնել, զբոսնել, սրճարան նստել, թատրոն գնալ, ամեն ինչ սիրում ենք։ Սրճարան։ Ավելի լավ։ Թատրոն եւ սրճարան գնալու ենք ընկերներից։ Սրճարան կամ կինո գնալու։ Ընկերների հետ զբոսնել։ Եվ թատրոն, եւ կինո, եւ իհարկե սրճարաններ։ Երևի զբոսնել։ Քաղաքից դուրս նախընտրել եմ։ Սրճարան գնալ։ Թատրոն գնալ լավ է։ Ներկայացումների գնալ։ Հիմնականում զբոսնել։ Կարելի է գնալ նաեւ կինո։ Սրճարան եւ կինո։ Տունն եմ ուզում նստեմ, համակրկչից դեմ։ Թատրոն գնացել եք արդեն։ Չէ, շատոնց գնացել եմ, չեմ հիշում։ Թատրոն շաբաթ կիրակիայում։ Վերջին անգամ գնացել եմ Գաբրիել Սնդուկյանի անվան պետական դրամատիկական թատրոն եւ դիտել եմ Եվրոպիդեսի եւ Բաքոսովիների ներկայացումը։ Ոչ մի անգամ չեմ հիշում, շուտ եմ գնացել, բայց գնացել եմ։ Դպրոցական էի։ Տեխնիկային ներկայացումների եմ վերջին անգամ գնացել։ Ժամանակ չի լինում գնալ թատրոն։ Ճիշտ է, որ խոստովանեմ, երևի մի 2-3 տարի առաջ էր։ Թատրոն չեմ հիշում։ Չեմ գնացել։ Վերջին ներկայացումը եղել է մյուզիկլը Պարունյան թատրոնում։ Ցավոք սրտի հիմա հաճախ չեն գնում, բայց շատ ենք թատրոն սիրում։ Ես որոշել եմ, որ այս ամենա շուտ մոտակա ժամանակում անպայման մի թատրոն պետք է գնանք, գոնե հայկական լինի, ռուսական լինի։
Այսօրվա մեր հյուրին թերևս հատուկ ներկայացնելու կարիք չկա, դերասան և ռեժիսոր Նարեկ Դուրյանն է մեր տաղավարում։ Իդեպ Նարեկ Դուրյանը վերջերս ներկայացրեց Կոմա Նոստրա մենա ներկայացումը, որը նվիրված է նրա 55-ամյակին։ Բարի առավոտ, պարոն Դուրյան։ Բարի ձեզ, բարի ձեզ, ուրախ եմ, շնորհակալություն որ։ Բոլորի վարձին ասած քան տարեկան է, նորմալ է, լավ է։ Դե, այդպես արդեն չենք համաչում, արդեն չենք համաչում, արդեն չենք։ Իրական 35 տարեկանի տեսք ունենք։ Շնորհակալություն։ Ինչ եք հանգել այ ձեր կյանքի 25-րդ տարեդարձին։ Չէ, ինչ եք հանգել, որ չես հանգել։ Ինչ եք հասել, հա, այդպես ասեմ։ Գիտեք ինչ, ես չգիտեմ, քանի որ ես ինձ նորմալ եմ զգում, լավ եմ զգում, երևի ես լավ կյանք եմ։ Ես, այո, այո, հետո գիտեք ինչ, այնուամենայնիվ ինձ համար հիմա շատ մեծ վերածնունդ եմ ապրում, որովհետև ճիշտ է 34 տարի, 35-4 ես ապրեցի Փարիզում, բայց այդպիսի թատրոնի սնունդ ես այնտեղ ինչքան էլ աշխատեցի եւ այլն չեմ ստացել։ Եվ հիմա, այսինքն, իմ երկրում, իմ հայրենիքում լեցուն դալիճներով անընդհատ խաղալ եւ շատ թեկից սիրված լինել, ընդունվել եւ այլն, դա ինձ համար իսկականից իսկապես շատ մեծ պատվավոր թոշակ մնի։ Եթե ակտիվ թոշակ, ակտիվ թոշակ։ Դվում է դա նրանից է նաև, որ տարիքից սրվում է զգացողությունը։ Իհարկե։ Գուցե առաջել է ամեն ինչը, բայց իհարկե, եւ շատ ցավում եմ, ես գտնում եմ, որ կյանքը շատ անարդար է, Սերգեյ, շատ անարդար է, որովհետեւ հենց սկսում ես ամեն ինչ հասկանալ։ Հասկանալ արդեն պրծնում է։ Արդեն վերջացել է եւ դա ինձ պարզապես Չէ, ու եթե համարենք, որ արխիվում գոնե մի 30 տարի հələ կա, որից 25-ը ակտիվ է, այդ 25 տարվա ընթացքում ագին բանկարաս զգաս։ Եթե 30 տարի կա 25-ը ակտիվ, ես կմեռնեմ այն 5-ն է ակտիվացնում։ Եթե այդքան գնաց։ Գիտեք ինչ է, պետք է ինձ թվում է մի շատ կարևոր բան կա մարդու կյանքում, պիտի աշխատես։ Դե գիտեք ինչ, հիշելով ձեր հորը, ասենք Փարք Աստծո, ասենք ահագին երկար եւ մինչեւ վերջի վայրկյան, ասենք ակտիվությունը շատ կարեւոր։ Ես վստահ եմ, որ երիտասարդության այդ էլիքսիրը, եթե կարող եմ այդ խոսքը ես ասել, դա ակտիվ լինելն է։ Ահա։ Դա դա պիտի անընդհատ լինես ակտիվ։ Իդեպ դուք եք լեք շատ ակտիվ բեմում, պարոն Դուրյան։ Անընդհատ ներկայացման մեք շարժվում եք, ճիշտ է, դուք մենակ եք, բայց անընդհատ կարծես երկրորդ դերակատարի կարիք չկա, որտեղ կարողանում եք այդ դինամիկան պահպանել։ Դե գիտեք ինչ է, նախ մոնո ներկայացումները մի հետաքրքիր գաղտնիք ունեն, որ այստեղ հիմա սկսում են, ես տեսնում եմ, որ տղաները սկսել են հասկանալ երիտասարդները, ես իմ առաջի մոնոն որ արեցի, ես բեմադրեցի, ինքս արեցի եւ այլն, բայց հետո խելացի մարդիկ ասացին, այնուամենայնիվ թող որևէ մի ռեժիսոր գա մի հատ կողքից, այնուամենայնիվ նայի։ Ես ասացի, լավ, մի ընկեր ունեմ, Ալեն Շոկար, որը ինքը համ ռեժիսոր է, համ բեմադրող է, համ էլ կինոյի օպերատոր, ասենք, մի քանի տարի առաջ ինքը քանի փառատոնի ժյուրիում նստա, այդ մակարդակ, բրետոնցի տղա է, ուտո խմող, 6 անգամ Երևան եղել է եւ այլն, այսինքն լավ տղա։ Եկավ նայեց ու շատ հետաքրքիր է, հետո ինքի մեջ սկսեց աշխատել, անընդհատ մի խոսք էր ասում, մի տեղավորվի բեմի վրա, մի հիշի ասեց, մի հոգի որ խաղում է, պիտի չտեղավորվես բեմի վրա, չկանգնես, չէ, չի նշանակում սնդիկի նման պիտի վազես, բայց մի տեղավորվի, եւ սա շատ մեծ գաղտնիք է, պիտի չտեղավորվես։ Մեր ռեժիսորն է հաճախ մեզ հուշում է, մի տեղավորվեք, դիտեք Գովազդ Անդրեյեվ շարունակեք, այս բան դիտենք Գովազդը։ Քրկին բարի առավոտ, մենք վերադարձանք եւ հիշեցնեմ, որ մեր հյուրն է Նարեկ Դուրյանը։ Պարոն Դուրյան, ինչ է ձեզ համար բեմը։ Չեք հոգնել բեմից։ Ոչ։ Գիտեք ինչ է, ես ինձանից բեմը վեցնեմ, ես ինձ թվում է ես կմեռնեմ։ Չի ինձ թվում, չի, ես հաստատ կմեռնեմ։ Ես ամեն ինչ է ինձ համար։ Ոչ, մենք չի վերցնում, նորմալ է։ Չէ, ես գիտեք ինչ է, ես բեմը դա կյանք է, բեմը դա սեր է, բեմը ես ինձ համար ներկայացում խաղալը դա սիրո պատմություն է։ Դա հանդիսատես եւ դերասան սիրո այսինքն ավանտյուրա երկու ժամանոց։ Իսկ փոխադարձ է ձեր սերը, պարոն Դուրյան։ Դե երևի, չգիտեմ, ամենայն դեպս Փարք Աստծո, Փարք Աստծո,
Փառք Աստծո, դալիճները միշտ լիքն են եւ այլն։ Եվ գիտեք, ես այսքան տարի է խաղում եմ միևնույնը, ես 2 ժամ շուտ եմ գալիս ներկայացում։ Ես զարմանում եմ, այսօր երիտասարդներ կան գալիս են 15 րոպե առաջ մտնում են բեմ, խաղում են, ես ապշած, ես չեմ հասկանում այսպեսի բաներ։ 2 ժամ շուտ եմ գալիս, դողում եմ բեմ բարձրանալուց առաջ, բայց վարագույրը հենց բացվում է այդ ամեն ինչը իմիջից անցնում է եւ գիտեք ինչ է, բեմը հետո ասեմ ձեզ, ասում եք ինչ է ձեզ համար, բեմը դա դիալոգ է, դա երկխոսություն է, այսօր շատ թատրոնների խնդիրը հենց դա է, այսօր երկխոսությունը մարդկային փոխվել է, եթե առաջ երկխոսությունը այս, դուք գիտեք որ այո, այսօր երկխոսությունը ուրիշ է մարդկային, ուրեմն բեմը պիտի հետևի դրան, մենք չենք խոսում ակադեմիական թատրոնները, որոնց որոնք պարտադիր պիտի պահեն ակադեմիզմը, դա նրանց միսիա։ Չէ, ես ձեզ հետ համաձայն չեմ, ասեմ ինչ, օրինակ կոմեդի ֆրանսես։ Գնացի քնել եմ 10 րոպեից։ Կորնել եմ նայես իրի, 10 րոպեից քնել։ Չէ, բայց իր նպատակն է դա, օրինակ կոմեդի ֆրանսեսում էլ, ես գնացի կոմեդի ֆրանսես, քունս տարավ, ուրեղ կոմեդիում ֆրանսեսում եք քնել։ Հա, հավատում եմ, հավատում եմ, հա, հավատում եմ։ Բայց դա, չէ, բայց դա նպատակ է, դա նպատակ է, որովհետև իրանք պահում են մոդերնայինը, ռասինը, չգիտեմ, սիդը եւ այլն եւ այլն։ Նույնը մեր Սուդուկյան թատրոնը, նա պարտադիր պիտի պահի մեր մեծությունները, բաները, բայց մնացածը պիտի օվոլյուցիա ապրեն, անհնարին է։ Եկեք վերադառնանք ձեր ներկայացումը, ինչ է նշանակում Կոմա Նոստրա։ Դե գիտեք ինչ, ես մի քանի տարի առաջ ինձ ստենդափորեցին, այսպես ասած, եւ այնից պատմում եք իրական դեպքեր։ Այո, այո, այո։ Ես ապշած եմ։ Այո, ես հիմա այդ Ռուժինիկի մեջս էստեղ դրած նստած եմ էստեղ, եւ շատ ես ահա որ վախենում եմ մահից, սարսափելի, ես չեմ պատկերացնում, որ ես պիտի մահանամ։ Եվ շատ զարմանալի բան կատարվեց այդ ստենդափորման ժամանակ, Սերգեյ, ես մեկ էլ տեսա, որ իմ միակ ինստու ես պիտի լացեմ, ղժամ, պատերից կարճեմ, գիտես 4-5 օր այդ բոքսում պարկել, որտեղ մարդիկ են մահանում աչքի դիմաց, եւ այլ, դա ծանր երևույթ է, գրիպով չէի պարկած, էլի այնուամենայնիվ, բայց ես հանկարծ տեսա, որ ես իմ միակ ուժը այդտեղ հումորն է, ես անընդհատ կատակում էի, ես անընդհատ այնպես բաներ էր գալիս, գիտես այդ կինը, որը մտավ այդ սերտիս մեջ, երիտասարդ շատ համակրելի կին էր, որը դրեց, հա, ասեցի, գիտեք, սիրահարվել եմ ձեզ, դիքին, ասեց, ինչի ասի, որովհետև ոչ մի կին մինչև այսօր ձեր նման սիրտը չէր մտել, չէ, բայց ո՞վ է մտել, ո՞վ է այդպես իմ սիրտը գրավել, ոնց որ այդ կինը, այսինքն ես հանկարծ տեսա, որ ուրիշ երկ ինչ ունես, լացես, պորաշ, ճվաս, կարչես, ասես ոչ, նամակ գրես, ու ասի պիտի ներկայացում անեմ, պիտի, բայց պիտի լցվեմ, ասեցի 55-ամյակիս համար պիտի ներկայացում անեմ, որի ընդհանուր գիծը պիտի լինի ես անընդհատ այդ բանի մեջ, կոմայի բանի մեջ, այդպես նարկոզի բանի տակ, բայց ամբողջ այդ տարածքով պիտի անցնի ամբողջ հումորային իմ կյանքը, ոնց եմ ես տեսնում կյանքը եւ այլն, դրա համար այդպես ես եկա այդ եզրակացության, որ այդ ներկա, դե Կոզա Նոստրա մեր բանը չէ, վրեժ, այդ մաֆիայի խոսքն է, Նոստրա մերնա, Կոզան, ինչ են ասում Կոզային բանը, չեմ կարողանում խոսքը գտնեմ, նա մեր վրեժը, չէ, Կոզա նպատակ չէ, մեր, չեմ կարողանում խոսքը, ես էլ Կոմա Նոստրա, իմ Կոման, մեր Կոման, այդպես ուզեցի անունը դնեմ, և ուրեմն ոնց որ անցյալ անգամ մեկ եկել էր, տոմսեր առել, ասել էր Նարեկ Դուրյանի Կամասուտրայի համար տոմսեր, երբ դա ասոցացվում է, լավիլը, հանե, ես ուզում Նարեկ Դուրյանի Կամասուտրայի համար, և ուրեմն այդպես որոշեցի այդ ներկայացումը անեմ, պարոն Դուրյան, ահա լավ ասացեք, չի լավ, դու ավելի հաճքի հասկանաս, չէ, հիմա խոսենք մի քիչ մեր ստենդափիստների մասին, որովհետև նաև ինստիտուտում, եթե չեմ սխալվում, կուրս ունեք, չէ՞, այո, ստենդափի, ասենք, միտքը հենց դա է, այո, միտքը հենց դա է, հիմա ստենդափի համար պետք է իսկապես լծվի, թե՞ս խնդրեմ, մի քանի տարի առաջ հղացել է, լծվել, հիմա չեմ անի, լծվեցի, հետո վերջ արեցի եւ այլն, հիմա կարծես թե ինչ-որ ստենդափներ են գոյանում, հա, տարբեր ակումբներում եւ այլն, բայց ինչտեղ խնդիրը այդ ստենդափիստների, հա, երիտասարդների, արդյոք կարելի է 25 տարեկանում կարդալ ստենդափ շոու անել, կամ եթե կարելի է ինչպես կարելի է, ինձ թվում է, իմ կարծիքով
կարելի է ստենդափի ամենամեծ ամենամեծ պայմանը ռուսերեն խոսքա, ես գիտեմ, քո ինչ գործը, նաբլյուդատելես, պիտի լինես, պիտի տեսնես, պիտի դիտողնաս, ի՞նչ, դիտողնակ, դիտարկող, այո, դիտարկող, այո, այո, ամենակարևոր, եւ ես գրեթե ամեն 2-3 օր մեկ, երբ իրեն գալիս են, ասում եմ, ի՞նչ եք գրել, ահա, ի՞նչ եք տեսել, ի՞նչ եք գրել, ի՞նչ եք տեսել, ի՞նչ եք գրել, այսինքն պետք է տեսնես սուր աչքով, տեսնես եւ եւ իհարկե ինտելեկտ պիտի կարդաս, ահա որ շատ պիտի կարդաս, պիտի կարդաս, պիտի տեսնես եւ երրորդ աշխարհ տեսնես, դե դա ես խեղճ ուսանողներից դեր որ չգիտեմ ոնց եմ կարողանալու դա այդ առումով իրենց օգնել։ Հիմա ինտերնետ կա թոնային։ Դե դա էլ, այո, այո, դա էլ։ Այնպես որ կարելի է, որովհետեւ 20-25 տարեկան հարգա տղայի ստենդափի նյութերը չեն կարող լինել 50 տարեկան տղամարդու ստենդափի նյութեր, բայց եւ հակառակը։ Դեր հարցը թե որն է ավելի հետաքրքիր եւ ճակերտների մեջ եւ առանց ճակերտի ծախվող։ Վերջապես բոլորս ինչ անում ենք, բացի հոգեկանից փորձում ենք նույնպես հաց ու վաճառել։ Վերջապես, չմոռանանք, որ սանարանը միայն բրավոներով, ծափահարություններով չես կարող լցնել։ Բայց ամենակարևորը այդ է՝ ուրشادիր տեսնել, նկատել եւ նույն պահին գրել, չասել կգրեմ, կհիշեմ, չես հիշի։ Բայց արդյոք կարևոր չի նաև ընտանիքը, բակը, շրջապատը, դա եւս չի անդրադառնում, որտեղ մարդ ճնում եւ տեղավորվում։ Այստեղ ես ուրիշ մի բան եկա, անկեղծություն։ Անկեղծություն։ Օրինակ, ինձ համար ամենամեծ պարգևատրումը, ամենամեծ խոսքը, որ ասվեց Սելավից հետո, ոչ թե այս Կոմանոստրայից հետո, մի բեմադրիչ ինձ ասեց, լսի, ասեց, գիտես, այնպեսի տպավորություն ունի, որ սուրջ էինք խմում մեր տանը ներկայացման ժամանակ ու խոսում։ Սա ինձ համար, սրանից ենկոմ ավելի շնորհակալություն եւ շնորհավորում չի կարող լինել։ Ընդհանրապես արվեստի անկեղծությունը շատ կարևոր է, պարի մեջ էլ, հիշում ես, որ մենք ասում ենք, չի պիտի վախենաս, եթե անկեղծ, չի պիտի վախենաս, չի պիտի, եթե սիրում ես ուտել, չգիտեմ, խմել, չգիտեմ, պիտի ասես, եթե գերես, պիտի ասես, դե ես մի վախեց, ինչի՞ս, գիտեն, ոչ ես, ինչպես դու զգացում ես, եթե կին ես սիրում, պիտի ասես, եթե այստեղ կանգնենք էլ, դուք ներկայացման մեջ հաճախ քաղաքական բնույթի նաև հումորներ եք անում, այն ինչպիսին են արձագանքները, լինում են, որ սուր են արձագանքում եւ որոշում եք այլևս չշարունակել։ Չէ, այդպեսի բան չկա, ես շատ, գիտեք ինչ է, շատ կարևոր է, որպեսի ամեն քննադատություն լինի կառուցող, կառուցողական, այո, այսինքն եթե ես ասում եմ, որ ցավոք մենք հաճախ փողոցում, չգիտեմ, թքում ենք կամ չգիտեմ ինչ, դա ես օրինակ բերեցի, թեկուս ես դա չեմ ասում, որ դուք եք անում, ես ասում եմ մենք ենք անում, այստեղ շատ կարևոր մի հատ դետալ կա, այսինքն ես եմ երիտասարդ եղել, ես եմ սխալներ արել եւ հիմա եթե քաղաքական ինչ որ մի բան ես ասում, դա ասում ես զուտ այն պատճառով, որ ուզում ես լավ ապ, ուզում ես, որ այս երկիրը, մեր երկիրը, հա, լավը լինի։ Եվ ով ինչ կասի, ինձ բացարձակապես դա բացարձակապես չի հետաքրքրում, միայն պիտի ոչ թե էմոցիայով խեղդված բան ասես, վատնեք, վիրավորեք։ Չէ, հա, պիտի, եւ ամենակարևորը մեր մասնագիտության մեջ ժպիտով ասել այդ բանը։ Ամենակարևորը, ոչ թե այ դա, այսինքն քննադատությունը պետք է լինի ցավով։ Ցավով եւ հումորով։ Ինքդ քեզ վրա ծիծաղել, դա շատ կարևոր է, որպեսի դիմացինը չասի, ինչ ա մեզ դաս տալիս, կամ ասի պահ պապա, կամ ասի ապրես, չէ, պիտի ինքն էլ իրեն տեսնի այդ ամեն ինչի մեջ, շատ կարևոր է մակարդակը ստենդափի չարությանը չհասցնել։ Հետաքրքիր է, ձեր ներկայացումը նպատակ ուներ, պարոն Դուրյան, ուզում եք ինչ-որ մի բան ասել, թողնել կամ հասնել տեղ, կամ գուցե փոխել։ Չէ, գիտեք, այդպես։ Որտեղ մտածելու տեղ շատ էր տալիս ամեն։ Դե արդեն ես իմ նպատակին, եթե մտածելու տեղ եմ տվել ձեզ, ես իմ նպատակին հասել եմ։ Չէ, սա գիտեք ինչ, ավելի էսպես ցավ, ինչ ասեմ, ցաված երևի։ Չէ, ավելի 50, գիտեք, անցյալ անգամ ընկերս Փարիզից եկավ, խելացին ինձ մի բան ասեց, ես 10 օր չեմ քնել։ Ասացի գտար ու ինչ ասես։
ասեց, գիտես ասեց, մեր կյանքը ասեց, ասեց սանտիմետր վերցրա, ես ոչ 6 սանտիմետրը, ասեց մի հատ բաց, այսպես բացեց, ասեց 80-ի վրա կանգնի 80, ուսու կանգնեցի, ասենք թե 80 տարի ենք ապրելու, օքեյ, ասի լավ, սեպենք, դե ասեց հիմա մատը դիր մենք ունենք, ես դրեցի այդ 55-ի վրա, ասեց սա գնացել է, ասես սկանք, նայում եմ, հիմա պատասխանելով ձեզ ու ես 10-ով չեմ կնել, ես հիմա սանտիմետր տեսնում վատանում, դրա համար ես պատասխանելով ձեր հարցին, ճիշտ է երևի մի մարդու, որը ահավոր կյանք է սիրում։ Պարոն Ջան, բայց դուք բեմում ավելի լավատես ու ավելի պոզիտիվ եք դիտում։ Հա, սարսափելի։ Որովհետև ես էլ չեմ քնի։ Բայց ես, չէ, ես էլի եմ ու ես, գիտեք ինչ է, պարզապես ինչ որ մի բան պիտի ասես, պիտի անես, չես կարող այսպես էլ գնաս, չէ, պիտի մտածես, պիտի եւ ես քանի մտածում եմ, ես կամ։ Չէ՞։ Քանի ես մտածում եմ, ես կամ։ Դրա համար ինձ համար եւ սրա շնորհիվ եմ, որ իմ ներկայացումները շատ թեքիչ հաջողում են, որովհետեւ ես ստիպում եմ դիմացինել, փորձում եմ փորձներություն անհամեմատությանս համար, փորձում եմ այնպես անել, որ դիմացինս էլ մտածի։ Ընդհանրապես անտրեպրիզան, հիմա որ անհամեմատություն ասեցի, հասկացնեմ ինչի մասն է խոսքը։ Բանն այն է, որ անտրեպրիզան որպես այդպեսին ինքը մարդիկ սպասում են, կարոտում ես, ինքը ռեպերտուարը ինչի որ ամեն շաբաթ օր կարելի է գնալ այդ բան տեսնել, հա, ասես նարի դուրը ներկայացում արա, օ կես տարի չի արեք, ամեն տեսել ենք արդեն, նոր բան արա, գնանք նայենք, հա, դա շատ կարևոր մի հատ ոճ է, որը որ մեր ստրուկտուրաները թատերական, չգիտես թե ինչու էսպես վերևից են նայում, ասես դա անտրեպրիզան ինչ հա ռեպերտուարային նա ճիշտ եւ ամեն ռեժիսոր 30 40 50 տարի նստած այդ աթորին նույն ներկայացումները, նույն ոճով, նույն բաները, նույն տեղով, նույն շենքում, ասենք անում են, պետք չի բոլոր հավգիտները դնել նույն զամբյուղի մեջ, ֆրանսացիներ ասում, սրանք տարբեր բաներ են, բացարձակ թատրոններ, տարբեր ոճի թատրոններ կան, տարբեր ժանրեր կան, ռեպերտուարային թատրոնի նպատակը ուրիշ է, որ նպատակ ռեպերտուարային թատրոնը, կարագին, որը ռեպերտուարային թատրոնը պետք է մատուցի այն, ինչ պետականի մասին ենք խոսում, պետական, չէ՞, մենք խոսում ենք պետական թատրոնի, հա, հա, այսինքն ինչ է նշանակում պետական թատրոն, որ պետությունը մեջքին կանգնած է, կծախվի ներկայացումը, թե չէ պիտի բեմադրես, դե բայց դա մի բան չէ, ոչ փոխվում, ոչ դեկորը, ոչ ֆրանսիան քանի հատ է թատրոն, ֆրանսիան քանի հատ է թատրոն կա, քիչ, Երևանում շատ է, բայց եմ ասում, Փարիզում ես այն անգամ աշվեցի մոտավորապես, հիմա չեմ ուզում բոլորը հաշվում, մոտավորապես ես 10-12 հատի վրա կանգնեցի, ինչ որ Երևանում ավելի է, 10 միլիոնանոց Փարիզում, հասկանում եք, Լեսինգ, չգիտեմ, Լոպե դե Վեգա եւ այլն, սրանք ներկայացումներ են, որոնք կարողա կամ մեր հայ դրամատուրգիայից խոսանք, հա, Շիրվանզադեի Սունդուկյան եւ այլն ցավոք կարող են չլցնել, չապահովել դալիճ, ուրեմն ցավոք անտրեպրիզան չի կարող պրովոկացիայից մի արեք ասեմ, ուրեմն անտրեպրիզան չի կարող իրան թույլ տա այդքան գումար դնի հանուն բարձր արվեստի, որտեղ գումարը դնում ես գրպանիցդ եւ դալիճը պարապ, եւ այս բանը, նայեք, նույնը դասական երաժշտությունն է, ամեն չկա սեփական դասական, համաձայն չէ, չէ, բայց սեփական օրկեստր չկա, որտեղ չի լցնի դալիճը, ինչ վերաբերվում է դասական երաժշտությանը, դա այն ոլորտն է մեր արվեստում, որը որ կարող ես որոշ անուններ հանել միջազգային ասպարեզ, եւ նրանք իրենցից իսկապես արժեք են ներկայացնում, ինչ վերաբերում է մեր դասական դրամատուրգիային, ես չեմ համարում, որ կան այնպիսի անուններ, որ անպայման պարտադիր պետք է բեմադրվեն, համոզված եմ, որ այսօրվա դաշտում կծնվեն կամ միգուցե ծնվել են, մենք էլ չգիտեն, կան դրամատուրգներ, որոնց որ կարելի է արդեն կուլտիվացիա անել, հա, ոչ թե կանգնել Սունդուկյանի վրա, Շիրվանզադեի վրա եւ դարեր շարունակ բեմադրել, բեմադրել եւ բեմադրել։ Ես հիմա երկու տարբեր բաների մասին ենք։ Չէ, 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 մենք երկու տարբեր, դուք ինձ ուրիշ հարցրեցիք, հիմա ուրիշ բան եկա։ Մենք երկու տարբեր բաների մասին ենք խոսում։ Մենք խոսում ենք միսիաների մասին։ Ինչա, դուք ինձ ասացիք, ինչա ռեպերտուարային թատրոնը, ես փորձում եմ բացատրել։ Կուլտիվացիա անել Սունդուկյանը ամենուր։ Միսիան, ոչ, միսիան պահպանել այն արժեքները, որոնք ռիսկ ունեն վերանալու, քանի որ չեն լցնում դալիճ ցավոք։
Քանի որ այսօր դալիճա լցնում ինտերնետը։ Սա է խնդիրը, եւ դա իրանց սուրբ միսիան է։ Հասկանում եք, նրանք պետք է դրանով այսօր նույն կոմեդի ֆրանսեզում Մոլիերը բեմադրում ենպես, ինչպես բեմադրվել է Մոլիերի ժամանակ։ Մոլիերը լավ է, որ չկորի, որովհետեւ Մոլիերը իսկապես դասական է ամբողջ աշխարհում։ Սունդուկյանը եթե կորավ, աշխարհը չի քանդվի, հավատացեք։ Դե աշխարհը գուցե չքանդվի, բայց հայերի համար այնուամենայնիվ, եթե Սունդուկյանին դնենք իր տեղում, որպես իր դարաշրջանի լավագույն գրող, հա, ապա մի գուցե եւ այսօր ծնվեն նոր ինչ-որ Սունդուկյաններ, որոնք որ կարող են իսկապես մի գուցե ասպարեզ։ Շատ հետաքրքիր նյութ է, ես առաջարկում եմ ինձ ու Սերգեյ մի օր հրավիրենք այստեղ ու մենք այս խոսակցության մասին լուրջ եմ ասում, շատ հետաքրքիր նյութ է։ Չէ, ես որոշ բաներ կա, որ ես այդ համաձայն եմ, անկասկած։ Նարեկ ջան, ձերը դիր ստենդիտ ու ասա, որ բոլոր ինձ բոլոր գործ հարցերում համաձայն ես ինձ։ Պարոն Դուրյանի ստենդի ներկայացումը կարող է դիտել 3-ին և 9-ին Տիկնիկային հատրոնում, ես չեմ տեսել, բայց անպայման խոսք եմ տալիս կգամ, որովհետև նարվեստ ինձ միշտ հետաքրել է, շնորհակալություն։ Լավ, պարոն Դուրյան, շատ կարճ եթե կարելի, այնուամենայնիվ ինչ ձեզ դուր չի գալիս Հայաստանում։ Չի ասեմ, Հայաստանում ես այդպես չեմ ասի, ինչ դուր է, այդպես շատ կարելի է թվարկել ինչ դուր է գալիս եւ ինչ դուր չի գալիս։ Ես մի բան նկատեցի, երբ հիմա դրա դեմ պայքարում եմ, ահա որ չչարանալ, ես պիտի չչարանամ, ես թույլ չեմ տա ինձ չարացնել, ոչ ոք նպատակասրած ինձ չի չարացնում, բայց ես աուրան քեզ, գիտեք ինչա, ես երբ մեկ-մեկ հիշում եմ ոնց եմ եկել, ոնց եմ եսօր, միշտ այդպես արտասահմանից որ գալիս են, ասենց են, պասպորտ կոնտրոլը անում, չես պատկերացնում ոնց եմ ես, գիտես, եվ չգիտես ում մեղադրես, խնդիրը սա է, ինչո՞ւ ութում ինչ-որ սխալ, եւ դա չի գալ կառավարությունից, չգիտեմ ինչից, ժողովրդից, ալիգարխներից, չգիտեմ ինչ սերիալներից, ես չգիտեմ, դա ինչ-որ ընդհանուր նավս, ժողովուրդ վիրտուալ ինչ-որ աշխատ փոխվեց մեր ժողովուրդը, եւ գիտեք ինչա, ես գուցե պատճառներից մեկը գիտեմ, չի կարելի պատմությունը հանել քոքից եւ դեն նպատակ շպրտել եւ նորը ստեղծել ոչ մի բազայ հիմք չունենալով հանդերձ։ Դրա համար էլ այսօր սուրսիկ-պուսիկ բոլորս վերադառնում ենք արխիվներ։ Ինչ պետք էր ամեն ինչ հետո։ Եվ մարդիկ չար են, չար են, չար, չար եւ չարացնում են քեզ։ Այսա դուրս չի գալիս։ Եվ ես կատեգորիկ մերժում եմ չարանալ եւ ես կատեգորիկ մերժում եմ պատասխանել, որովհետեւ երբ մեկին պատասխանում ես, իջնում ես իր ճը մակարդակին, չեմ անում։ Դրա դիմաց դից եք պայքարում չարության։ Դե, գիտեք ինչ կա, դա յոգայի ամենամեծ սկզբունքն է, եթե աղդը վրա դարձակվում է, պետք չի խփել, որովհետեւ կաղդոտու ես։ Բրավո, պարոն Դրան, շնորհակալ ենք ձեր սիրուն համար, մենք շարունակենք զրույցը այս պահին Գովազդային ժամերում, դիտեք Գովազդ։ Պարոն Դրան, շատ տակտիկ ծրցակի։ Իշեցնենք մեր հաղորդման հովանավորը։ Սիրով, մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ մեկնարկել են ամառային ակցիաները։ Այցելեք Դելտա Կլինիկ եւ կատարեք բոլոր օրգան համակարգերի համակարգչային ստուգում։ 4 տեսոնոգրաֆիա, սրտի էխոկարդիոգրամա, վահանաձև գեղձի եւ ճիշտվակրության հետազոտություն, այդ ամենը զեղչված գներով։ Դելտա Կլինիկ հեռախոսամանը 500-560 Արավոտը առողջ եւ էներգիայով լի սկսելու հիանալի բանաձևը առաջարկում մեր հաղորդման մյուս հովանավորը՝ Թամարա Ֆրուտն իր բնական հյութերով։ Թամարա, բնական հյութեր, վիտամիններով հարուստ, հագեցած բազմատեսակ համերով, առողջությունն ու թարմությունը մեկ տարայում, այժմ նաեւ նոր փաթեթավորմամբ։ Իսկ այս պահին օրվա դեղատոմսը երկրորդ մասը, որը որ ժողովրդական այսպես բժշկության մասի կխոսի, կմիանանք եւ կգնանք հենց հիմա մեր սիրելի Իրինայի հետ։ Գնացինք։ Ասում են բժիշկը բնության օգնականն է, իսկ թե ինչի առաջարկում բնությունն ու ժողովրդական բժշկությունը ծերունական խալերի դեպքում, պարզենք հենց հիմա Մարիամ Վահանյանի օգնությամբ։ Բարի Լուստիկին Վահանյան։ Բարի ձեզ։ Տարիքը սովորաբար իրենն ասում է եւ մեր մաշկի վրա առաջանում են անցանկալի խալեր, որոնք կոչվում են ծերունական խալեր, ինչպես պայքարենք այդ խալերի դեմ։ Իհարկե, ծերունական խալերը առաջանում է այն դեպքում, երբ 40, 45, 50 տարեկանում արդեն նյութափոխանակությունը դանդաղում է,
Արյան շրջանառությունը վատանում են, օրգանների ֆունկցիան լավ չի կատարում, լյարդի ֆունկցիան լավ չի կատարում և առաջանում է կամ լյարդի բծեր, կամ խալիքներ, որոնք կարող են լինել և մուգ գույնի, և կարող են լինել խաղողի կորիզի նման։ Ժողովրդական բժշկությունը ունի միջոցներ, դա երջակի յուղն է, եթե մենք վերցնենք երջակի յուղ և խալի վրա, մուգ խալի վրա քսում են երջակի յուղ անընդհատ, օրը երկու անգամ, ընդ որում պետք է անպայման մաշկը մաքրված լինի, օճառով լվացված, և օգտագործելով մեկ ամիս, երեք շաբաթ, կտեսնեն, որ իրենց համար աննկատ արդեն մաշկը լրիվ բացվել է։ Նորից հրաշալի միջոց է երջակի յուղը, որը վերացնում է այդ միսիկները, որը խաղողի կորիզի նման դուրս են ցցված մաշկից, և անհարթություն և նաև տգեղացնում են մաշկի ամբողջ կառուցվածքը։ Դրա համար, ուղղակի այդ դեպքում երջակի շշից, շիշը պահում են ուղղակի խալի ամբողջ մակերեսի շրջանում, որպեսզի այդ խալը լինի երջակի յուղի մեջ ամբողջությամբ թաթախված։ Մեկ ամիս շարունակ անելուց հետո խալը անմիջապես պոկվում անհայտանում է, բայց նաև մի միջոց կա, որը թզի տերևի օգտագործումն է, պետք է վերցնենք ուղղակի թարմ թզի տերև և կոտրել, կոտրելուց հետո դուրս է գալիս կաթնանման հեղուկ, և այդ կաթը անմիջապես դնում են մաշկի վրա այն հատվածում, որտեղ դուրս եկած խալն է, այսինքն միսիկը, որը որ կա, երկու-երեք անգամ անելուց հետո, այդ միսիկը լերի վերանում, չորանում, ընգնում է, և ավելի հեշտ, ավելի դյուրին միջոց չկա, քան թզի տերերի կաթի օգտագործումն է։ Շնորհակալություն, իսկ մենք հիշենք կյանքում ամենամեծ հարստությունը թերևս առողջ ծերություն ունենալն է, իսկ առողջ ծերություն ունենալու համար պետք է մտածենք հենց այսօրվանից։ Ամփոփում ենք այսօրվա հաղորդումը, որով ամեն ինչ ունի իր սկիզբը եւ վերջը։ Այո, այսօրվա համար պատրաստել ենք այսքան եւ ասում են, որ ռոմանտիկները հիմնականում ճամփորդում են հետաքրքիր օրինակելի երկներ, այդպիսիք են Իտալիան եւ Ավստրալիան, այնպես որ շատ ճանապարհորդեք, վայելեք կյանքը, եղեք լավատես, ամեն ինչ լավ կլինի։ Եվ հանգստացեք, եթե ուզում եք անհանգստանալ, ապա գնացեք Սևան ու մնացեք Ծաղկաձորում։ Այսօրվա համար այսքան, ցտեսություն։